Այն ուղղությունն է, որի դեմ, այսպես որ ծրակերպեմ, պայքարում է նախարությունը, հետևաբար մենք պետք է միջոցներ ձեռնարկենք, որ ծնողը, ընտանիքը, մայրը, հայրը իմանան, որ երեխան պաշտպանված է լինելու, իրենք պաշտպանված են լինելու, և թե դա ինչպես է և ինչ միջոցներով, քննարկման առարկա է, շատ տարբեր առաջարկներ կան, տարբեր մտածումներ, չեմ ուզենամ մանրամասնել, որովհետև ես կարծում եմ, որ դա չպետք է լինի այն պայմանը, որով մայրը պետք է ուզենա իր երեխայի հետ ապրի, և ես վստահ եմ, որ այն, որ այս երեխաները մյուս աշխարհ են եկել, դա խոսում է մասին, որ մենք ունենք մայրական զգացմունքներով ընտանիքի ծնողի հետ գործ, հետևաբար շատ զգուշորեն է պետք վերաբերվել և այնպիսի հնարավորություններ ստեղծել, որ երեխան մեծանա ընտանիքում իր ծնողական ընտանիքում։ Ես ներողություն ձեզ եմ ստացել։ Ես այն ամենայնիվ հարյուրավոր, այսպես ասած, ցանկություն հայտնողներ, որ պետք է կրելու, նաև աջակցելու։ Այո, աջակցություն, աջակցությունը շատ մեծ է, արձագանքը շատ, այսպես բարձր մակարդակի, որակյալ մակարդակի վրա է գտնվում, այնպես որ ես չեմ ուզում ամեն դեպքին առանձին արադառնալ, բայց ակնհայտ է, որ խնամելու ցանկություն ունեցող մեր հասարակությունը իր մասին այսպես իմաց է տվել արդեն ինձ, և այնպես որ այդ հարցը կլուծվի, դա չի խնդրեմ, այլ է, ես շատ ավելի հակված եմ այդ ուղղությամբ աշխատելու, թե չէ երեխաները շատ առողջ չհրաշալի երեխաներ են, և ես կարծում եմ, որ այնքան կանոնված ընթացակարգերի տվելով մենք ուղղությունը տարբեր են եկել։ Դիմել այն ձեզ, որ պետք է գնալ անձամբ։ Անձամբ ու բազմաթիվ ու այնուամենայնիվ ես համարում եմ, որ երեխայի լավ ու շատ կենսաբանական ընտանիք։